Ամեն օր Աստծո հետ։ Գրքի հեղինակ Դերեկ Պրինս։ 365 աստվածաշնչյան պատգամներ ամեն օրվա համար։ Դեկտեմբերի 5։ Ժուշկալության պայմանը։ Համբերությամբ վազենք ասպարեզի ընթացքը։ Հաջողակ մրցասպարեզի մեկ այլ պայման է ժուշկալությունը, եւ այս պայմանը նկարագրված է այն խոսքերի մեջ, որ Պողոսը գրում է առաջին Կորինթացիներին 9:24-25 խոսքերում։ Քրիստոնեական կյանքն ապրելը համեմատելով ատլետիկ մրցավազքը հաղթելու հետ։ Սա մի գերազանց զուգահեռ է, որն այսօր նույնպես շատ ակնառու է մեզ համար, քանի որ շատ հաճախ մենք հանդիսատես ենք լինում նման ատլետիկ մրցավազքների, մարդկանց մեջ կամ հեռուստացույցով։ Դեռևս նույն սկզբունքն է գործում։ Չգիտեք, որ ասպարեզում վազողները բոլորն են վազում, բայց մեկն է մրցանակը ստանում։ Դուք այնպես վազեցեք, որ հասնեք։ Առաջին Կորինթացիներին 9:24 խոսք։ Սա է խնդիրը։ Այնուհետև Պողոսը շարունակում է նշելով պայմանը. «Եվ ամեն ոք, ով մրցում է, ամեն բանում ժուշկալ է լինում, արդ նրանք մրցում են, որ մի ապականելի պսակ, մրցանակ ստանան, իսկ մենք անապականելի»։ Խոսք 25։ Եթե պատրաստվում ենք հաղթել մրցավազքը և ստանալ մրցանակը, մենք պետք է կատարենք ժուշկալ լինելու պայմանը։ Այս ճշմարտությունն այնքան ակնհայտ է, երբ մտածում ենք ատլետիկայի պայմանների շրջանակներում։ Այսօր ամեն մի հաջողակ ատլետ պետք է խստագույնը ժուշկալություն զարգացնի իր մեջ։ Նա պետք է գնա մարզումների, ժուշկալություն ցուցաբերելով այն բանի մեջ, թե ինչ է ուտում, որքան քուն է նա ստանում և թե որքան մարզումներ է անում։ Եվ նաև պետք է վերահսկի իր հոգեբանությունը, ճիշտ դիրք կառուցելով։ Նա չի կարող իրեն թույլ տալ տեղի տալու բացասական մտքերին։ Նա պետք է մրցությանը գնա դրական վերաբերմունքով, հավատալով, որ հասնելու է հաղթանակին։ Այս ամենը ճշմարիտ է նաև որպես քրիստոնյաներ մեր մրցավազքի համար։ Մենք չենք կարող հաղթել ասպարեզն առանց ժուշկալության։ Շնորհակալություն Տեր, որ դու օգնում ես ինձ ձգտելու։ Հռչակում եմ, որ ես ժուշկալություն եմ ցուցաբերում ամեն բանի մեջ, որպեսզի հաղթեմ մրցանակը։ Ես համբերությամբ կվազեմ ասպարեզի ընթացքը։ Ամեն։